Ուրեմն հիմա խոսում ենք ածականների իգական սեռի կազմության մասին մի փոքրիկ հատված ամբողջովին չէ կամանց կանենք տարբեր դասեր կանենք որ հեշտ ընկալելի լինի հիմնականում ֆրանսերենում ածականների կազմությունը ածականը իգական սեռի դարձնելու համար ածականի վերջում ավելացնում ենք մի հատ ը իրան ցիրած ը տառը դա ամենահեշտ տարբերակն է այսինքն ոչ թե ամենահեշտ տարբերակն է այլ ամենա տարածված տարբերակն է ես կասեի ֆրանսերենում մեծամասնությունը օրինակ կանաչը տեսեք վեր չէ մենք գրեցինք ուրա եթե ռիմասը ստեղա հիմա մեզ կօգնի երբ որ մենք գրեցինք կանաչ տեսեք եթե ես ասում եմ un arbre vert կանաչ չէ իսկ une pomme verte արդեն վերթի վերջում ը-ը ավելանում, որովհետև ֆրանսերենում ամեն ինչը իրար հետ համաձայնեցնելով է գնում, էլի, բայց հիմնականում ածականն է համաձայնեցվում գոյականի հետ։ Ես սրա առաջի դասին դա է, չէ, ասում, որ մեր ածականը մի տեսակ ոնց որ ինքը հագուստ է տալիս, տեսք է տալիս մեր գոյականին, ասենք շնորհք է տալիս մեր գոյականին, քանի որ որակ է տալիս մեր գոյականին։ Դրա համար էլ արդեն ածականն է համաձայնեցվում մեր գոյականի հետ ոչ թե գոյականն է համաձայնեցվում, էլի ոչ թե գոյականն է գալիս ածականի նման, այլ ածականը գալիս դառնում է բանի նման, ածականի նման։ Voilà, ուրեմն մի հատ էլ եմ ասում, ածականը գալիս դառնում է գոյականի նման։ Մի հատ էլ ասեմ երեխեք ջան, ուրեմն ֆրանսերենում ամենատարածված տարբերակը, երբ որ արական սեռի ածականը դառնում է իգական սեռի, հիմնականում դա դառնում է հիմնականում վերջում ավելացնում ենք մի հատ ը, օրինակ un arbre vert, une pomme verte, որովհետև un arbre արական, une pomme իգական, vert առանց ը-ի կարդում ենք vert, տեսեք, տն չեմ արտասանում, իսկ une pomme verte, արդեն տն ցենց թեթև չեմ ասում, թեթև արտահայտում, une pomme verte, բայց պետք է լսվի, որ դիմացիդ խոսացողը հասկանա, որ դու տարբերություն դնում ես, էլի, արականի եւ իգականի մեջ։ Voilà, exactement։ Հետո մենք ունենք նաև մի փոքրիկ չէ, մենք ունենք մի քանի ածականներ ֆրանսերենում, որոնք իրանք ասենք ունեն ուրիշ վերջավորություններ։ Հիմա նայեք, օրինակ, այն ածականները, որոնք ունեն er վերջավորություն, իրանք էլի հիմնականում ը-ը ավելանում վերջում, բայց մի հատ էլ accent grave թեք, բութիկ ավելանում է առաջին էի վրա։ Ու դրա համար իրանք արդում ենք օրենքով իրանք ասում են, որ er վերջավորություն ունեցող ածականները իգականում դառնում են er-ը։ En fait, en gros, մի հատ ը-ը ավելանում վերջում, մեկ էլ մի հատ բութիկ ավելանում։ Voilà, ասենք էտա պայմանը։ Օրինակ, ես հիմա ձեզ կասեմ, օրինակ, premier առաջին, première առաջին իգական սեռով, ասենք առաջին, ինչ կա, ասենք բլոկ է եղեց կացիկ, պահիտակ կորել էի, չգիտեմ ուր հասա, un premier appartement, հա, ասենք, un premier appartement, առաջին բնակարան, գրվում է այն ասրբուհին մեզ գրեց շնորհակալություն, premier, P-R-E-M-I-E-R, իգականում մի հատ բութիկ ավելանում ու R-E, une première maison, admettons, առաջին տուն, հա, ասենք, ավելանում է մի հատ E, voilà, երեխեք քո ձայնից չանջատեցի։ Մի հատ ինձ ասեք, որովհետև ներվայնանում եմ, որ թուլանում է, եթե անջատել եմ, je suis la première élève de notre classe. Voilà, տեսեք ռիման գրել է, je suis la première élève de notre classe. Parfait. C'est une très belle première journée, première fois.
mais c'est une fois յանիջան ուշադրություն դարձրու Էդի տենց հիմա մեկ էլ այդ պատկերացրեցիք, չէ՞։ Էդի արդեն պատկերացրեցիք, որ այն գոյականները, որոնք ունեն ER վերջավորություն, վերջում ավելանում է մի հատ էլ E։ Հաջորդ տիպը ածականների, որ մենք ունենք, դա ON վերջավորություն ունեցող ածականներն են, որոնք իգական սեռում ON-ի բաղաձայնը N-ը կրկնվում է, այսինքն դառնում է O2N-E, օրինակ, bon, B-O-N, լավ, դառնում է bon, երկու N-E-յով, օրինակ, ասենք, un bon repas, լավ ընթրիք, հա, un bon repas, լավ կերակուր, une bonne atmosphère, լավ, ասենք, իրավիճակ, այս դեպքում արդեն B-O-N, դառնում է B-O2N-E, մի հատ վալա շնորհակալություն Սրբոյ ջան գրելու համար, բայց իմ YouTube-յան ալիքում բնականաբար այս ներքևում դուք կտեսնեք գրածները եւ կարող եք բնականաբար մեկնաբանություններում, ասենք դուք էլ գրեք ձեր օրինակները, որ ունեք, ասենք այն ածականների, որ ես տալիս եմ։ Հետո մենք ունենք նաեւ ուրեմն EN վերջավորություն ունեցող ածականները EN վերջավորություն ունեցող ածականները, դրանց բաղաձայնը նույնպես իգականում կրկնվում է, դառնում է E2N-E։ C'est une très bonne nouvelle։ Parfait, հիմա ջան, շատ լավ է։ Ուրեմն EN վերջավորություն ունեցող ածականները, մի հատ էլ ասեմ, իգականում դառնում են E2N-E։ Օրինակ, ancien, ancienne, հին, ancienne, հին կամ ծեր, եւ ancienne արդեն իգականով E2N-E վերջում տեղադրում ենք ET վերջավորություն ունեցող ածականները այն ածականները, որոնք վերջում ունեն որոնք վերջանում են ET-ով, իգական սեռում, բաղաձայնը կրկնվում է։ Օրինակ, cadet, cadette, par exemple, comme coquet, coquette. Voilà, այսինքն տան կրկնվում է։ Cadet, non, cadette տան չի կրկնվում։ Ancien, ancienne, exactement. Exactement. Մեկ էլ այ հիմա, որպեսի ձեզ մի հատ ուրիշ բան ասեմ, հետո հաջորդ ասին կաստեմ ուրիշ բան ասելու։ Անֆետ տեսեք, մենք ունենք ածականներ ֆրանսերենում, որոնք իրանց ընդհանրապես արմատապես փոխում են։ Օրինակ, bon, գեղեցիկը դառնում է belle, bon դառնում է belle, nouveau դառնում է nouvelle, vieux դառնում է vieille, այսինքն իրանք բառը արմատապես փոխվում է։ Ու ըստեղ մի հատ ավելի ուշադիր եղեք, տեսեք ինչ եմ ասում։ Մենք այս ածականների մեջ beau, nouveau, մեկ է vieux Այդ ածականների մեջ մենք ունենք, տեսեք, արականի իգական, մեկ էլ իգական, հիմա տեսեք, օրինակ, բոն չէ, բոն գրվում է B-E-A-U, երեխեք ջան, բոն գրվում է այտենց, գեղեցիկը գրվում է B-E-A-U, բո, բել, գեղեցիկ, այդ գեղեցիկի հետ էի, բո, բելը, անֆետ տեսեք, մենք ունենք նաև բո, բել, մեկ էլ ունենք բել, մենակ B-E-L, այսինքն մենք մի հատ արականի համար ունենք բո տարբերակը, արականի համար ունենք մի հատ բել տարբերակը, բայց մի լեյով, ուշադիր, B-E-L, իգականի համար արդեն ունենք բել երկու լեյով տարբերակը, պատկերացրեցիք, հիմա տեսեք բացատրեմ ինչի համար է, հիմնականում բոլոր արական գոյականների համար օգտագործում ենք բո տարբերակը, բացառությամբ
այն գոյականների, որոնք սկսվում են ձայնավորով կամ համր հաշով։ Այսինքն, օրինակ, ապարտման կամ բառերը, տեսեք, իրանք սկսվում են ապարտմանը այով, ձայնավորով, օմն էլ սկսվում է հաշով։ Այդ դեպքում օգտագործում ենք բելը մի լյով։ Իքականի դեպքում արդեն բելն ենք օգտագործում ու բելն ենք օգտագործում։ Մի հատ էլ եմ ասում երեխեք ջան, ուրեմն բոն օգտագործում ենք բոլոր արական սեռի գոյականների համար, բոլոր, օրինակ, bon monsieur, մի գեղեցիկ տղամարդ։ Ու հիշում ենք bon, այդ են կարճ ածականների մեջ էր մտնում, որակական, որ դնում ենք իրանց գոյականից առաջ, կարճ ածականա, bon monsieur, հազվադեպ է լինում, բայստե, bon monsieur, տեսեք, monsieur-ն արական սեռա, գրում ենք բայց երբ որ ասում ենք bel homme, գեղեցիկ մարդ, արդեն օմովա գրում ենք bel, ոչ թե գրում ենք աշովա, արդեն գրում ենք bel, ոչ թե գրում ենք կամ un bel appartement, էլի ապարտմանը արականա մնում, ինքը չի փոխվում, բայց bel-ի արտասանությունն է փոխվում, որովհետև իրանք սենց, դե որ ձայնավորով ասկսվում, պետք է մի քիչ տարբերվի, էլի, սենց, այտենց դրա համար։ Իսկ une belle femme, արդեն կլինի գեղեցիկ կին, որը բավականին հաճախ է հանդիպում, արդեն դա բելի դեպքում, իքականի դեպքում մնում է իքական, վերջ, բելը մնում է բել։ Տեսակ ինչ մի հատ պուճուրիկ նյուանս կա, հիմնականում, սենց որ մի քիչ ավելի հեշտացնեմ, էլի, գլոբալման սենց կարելի ասել, երբ որ մենք չենք օգտագործում այն օրենքը, որ ածականի վերջում ավելացնում ենք այդ դեպքում կրկնում ենք բաղաձայնը։ Հիմնականում այդ տարբերակն է, որ ասենք այն 80% ածականների կարան մտնեն այդ տարբերակի տակ, էլի, պատկերացնում եք, այսինքն եթե մենք ածականների կազմությունը հիմնականում ասենք այս չի, էլի կա խոճուճ բան է, բայց հələ էսի մի հատ եկեք մարսենք, հետո կանցնենք մնացածին, լավ։